Շնորհակալություն։ Պարոն Միրզյան, միթե թե ընթացակարգային կուզենայի հարց բարձրացնել։ 3 մինչև ժամը 6-ը օրակարգը որևէ կերպ տեղադրված չի եղել։ Միայն 6-ից հետո մի բաժնում տեղադրված է եղել եւ շատ քիչ ժամանակ է մնացել, այսքան ծավալուն օրակարգին նաեւ ծանոթանալու համար։ Կխնդրի արտահերթելի հրավիրելուց առաջ եւ նաեւ այսօր առավոտյան ժամը 10-ին մեր խմբակցություն են զանգահարել աշխատակազմի ղեկավարի օգնականը, տեղեկացնելու, որ այսօր ժամը 11-ին լինելու է արտահերթ նիստ։ Կխնդրես ընթացակարգին մի քիչ ուշադրություն դարձնել, որպեսզի պատգամավորները պատշաճ ժամանակ ունենան տեղեկանալու եւ օրակարգին եւ մնացած հարցերին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Գորգիսյան, շատ լավ բան եք ասում, բայց նայեք, պատգամավոր իրավունք ունի նախագիծ շրջանառել, ֆրակցիան իրավունք ունի միջնորդել, արտահերտ նստաշրջան գումարել, երբ որ ֆրակցիան մուտք է անում, ըստ աշխատակազմը գործընթացներ ունի իրականացնելու, որից հետո անպայման հրապարակում է, ինչը եւ արվել է։ Ցավոք սրտի դա եղել է 18:00-ին կամ մոտակայքում կամ քիչ անց եւ գումարվել է խորհրդի նիստ, խորհրդի նիստի մասին հրապարակավ հայտարվել է, խորհրդի անդամները հրավիրվել են նիստի։ Այսօր 9:30 եղել է ազգային ժողովի խորհրդի նիստ, որտեղ որոշում է կայացվել արտահերտ նստաշրջանի մասին։ Հետևաբար այն պատգամավորը, որը խորհրդի նիստին չի մասնակցել, կարող է տեսականորեն տեղեկացվել նիստի մասին հենց այն պահից, երբ որ խորհրդի որոշումը ստորագրվեր, կայքում դրվեր, հրապարակվեր եւ այլն։ Այսինքն ճշգրտորեն ամեն ինչ պահպանվել է, այո, քիչ ժամանակ է եղել, բայց դա նախատեսված է օրենսդրությունով, պարոն Գորգիսյան։ Պիտի բոլորս աշխատենք, որ այսպիսի բան արտահերտ ռեժիմներ չլինեն, բայց կյանքը ցույց է տալիս, որ խուսափել էլ չի լինում։ Վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Շնորհակալություն, պարզապես տեղեկացնեմ մեր գործընկերներին, որ քանի որ իմ քայլը խմբակցությունում կային նախաձեռնություններ արտահերթի օրակարգում մտցնելու, ես անձամբ կապ եմ հաստատել թե պարոն Մարուկյանի հետ, թե պարոն Աբովյանի հետ եւ տեղեկացրել եմ, որ մենք չորեքշաբթի օրը պլանավորում ենք արտահերթի իսկ օրակարգի հետ կապված 3 մինչև ժամը 6-ը մեր պատգամավորներից արդեն ծանոթացել են օրակարգին կայքում։ Շնորհակալություն։